Շիրակի մարզյանի խոշորացված համայնքի գուսանագյուղի մշակույթի տունը դիպային կառույց է։ Բնակավայրի բնակիչները լավ են հիշում, նախքան երկրաշարժը շենքը ծառայում էր իր նպատակին։ Դրանից հետո այն խարխլվեց ու փակվեցին գյուղի մշակույթի տան դռները։ Ստեղ շատ ամեն ինչ նորմալ էր, ամեն օր կինո էր կոմուրսների ժամանակ, համերգ եւ այլ եւ այլ եւ ամեն միջոցառումն էր, ամեն ինչ։ Խաղասենյակ ունենք այնտեղ, եւ շախմատ, եւ նարդի, եւ ամեն ինչ նորմալ էր։ Դա առաջ կուլտուրայի տուն էր, ամեն ինչ աշխատում էր նորմալ, իսկ հիմա ոչ մի բան չկա։ Առաջ գյուղում կար 250 տեսություն, որ այս շենքով ապրել են մարդիկ։ Ժամանակ են անցրել, կինո, թատրոն, չգիտեմ, ամեն ինչ։ Իսկ հիմա տեսակել է շենքից ինչ մնաց։ Երկար տարիներ չհաջորդվելու պատճառով շենքի պատերը շարքից դուրս են եկել։ Խոնավությունից քանդվել է նաև ընդարձակ դահլիճը։ Ունեցած սուղ միջոցներով երկարկանի շենքի մի մասը համայնքապետարանը վերանորոգել ու բարեկարգել է համայնքային միջոցառումների իրականացման համար։ Հանդիսությունների սրահ է սարքվել գյուղի տարբեր արարողությունների համար։ Տեղադրված են սեղաններ, տեղական բյուջեով գնվել են սեղաններ, ջերուսման հարցը լուծված է։ Մշակույթի տան մյուս հատվածը կրկին համայնքային միջոցները գործի դնելով կդառնա համայնքապետարան, որ ևս շարքից դուրս է եկել։ Տարածքը վերանորոգվում է, նույնպես հիմա վերանորոգման փուլում է, ուզում ենք գյուղապետարան սարքենք, որովհետև մեր գյուղապետարանի շենքը շատ հին շենք է, ամխիտար վիճակում է, տեղափոխենք այստեղ։ Սրանով սակայն գուսանագյուղի մշակույթի տան բարեկարգման հարցը չի լուծվի։ Շենքը վերջնական տեսքի բերելու համար անհրաժեշտ է պետական հոգացություն։ Դրա շրջանակներում կվերանորոգվի նաև դահլիճը։ Իմ թվարկած այս երկու կողմերը կարող ենք, բայց հիմնականում մեծ խնդիր է, մեծ ծախս է պահանջում դահլիճը։ Դահլիճի տանիքը ամբողջովին պետք է փոխվի, դա մեր տեղական բյուջեով ինձ թվում է անհնարին է։ Սաքսել ուրախ կյանում կոր սարքին, եթե սարքվի ինչ որ բաներ էլ արդեն կստեղծվի, կդրվի, մարդիկ կօգտվեն։ Շատ ափսոս է, ուղի համար էս գիտեք, չկա մարտիստը մեծը, սես շենքում դաստիարակվի։ Համայնքային բյուջեով իրականացվող աշխատանքների ավարտից հետո համայնքապետարանի աշխատակազմը կտեղափոխվի համայնքային կենտրոնի տարածք։ Այստեղ, սակայն, դեռևս շարունակվում է չլուծված մնալ մեծ ծախսեր պահանջող վերանորոգման հարցը։ Տիգրանոյի Գուրգինյան, Խանովանիսյան, այսօր։